ընդհանուր առմամբ մենք իհարկե այսօր ունենք եւ ներքին եւ արտաքին մարտահրավերներ եւ իմ գնահատմամբ թե ներքին եւ թե արտաքին մարտահրավերները կապվում են անվտանգային իրավիճակի հետ եւ սա էր պատճառը որ պատերազմի ավարտից անմիջապես հետո ես որպես առաջնային խնդիր ձևակերպել եմ Հայաստանում եւ Հայաստանի շուրջ անվտանգություն եւ կայունություն ապահովելու օրակարգը եւ չենք կարող ասել որ այդ խնդիրը 100%-ով լուծված է, բայց կարծես թե մենք վստահ քայլերով գնում ենք այդ ուղությամբ։ Խոսքը անվտանգային նոր համակարգի մասին, եթե հաշվի առնենք, որ նախկինը պարտվել է։ Գիտեք, անվտանգային համակարգ ասելով պետք է պարզաբանենք ինչ նկատի ունենք, դուք ինչ նկատի ունեք։ Ես նկատի ունեմ մեր սահմանների պաշտպանությունը, մեր հարաբերությունները անմիջական հարևանների հետ։ Ըստ էության մենք ինչպես նախկինում, հիմա էլ գտնվում ենք արտաքին անվտանգության նույն համակարգում, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում։ Եվ պետք է արձանագրել, ես արդեն ունեցել եմ ասելու, որ մենք նախկինում որոշակի առնվազն հանրային մակարդակում թյուրը բռնում ենք ունեցել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մեր նկատմամբ ունեցած պարտավորությունների վերաբերյալ, եւ ասել եմ, որ նրանք շատերը ասում են, թե ինչու հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը չի միջամտել ռազմական առումով Ղարաբաղյան պատերազմին, պատասխանը պարզ է, որովհետև ՀԱՊԿ պարտավորությունները ձևակերպված են Հայաստանի միջազգայնորեն ճանաչված սահմաններից ներս, դրանից դուրս ըստ էության նման պարտավորություններ ձևակերպված չեն, եւ իհարկե Հայաստանի սահմաններից ներս էլ մենք ունեցել ենք անվտանգային մարտահրավերներ եւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը այդտեղ կամ պայմանագրի կազմակերպության մեխանիզմները այդտեղ որոշակի դերակատարում ունեցել են եւ դա պետք է խոստովանել։ Ինչ վերաբերում է ընդհանուր մեր անվտանգային տարածաշրջանային համակարգին, մենք իհարկե պետք է ձեռնմուխ լինենք բանակի բարեփոխումներին, կառուցվածքային բարեփոխումներին, բովանդակային բարեփոխումներին, մասնավորապես սպառազինությունների մասով եւ ընդհանրապես ռազմավարական բովանդակության մասով, եւ բացի դա իհարկե մենք պետք է գնահատենք այն իրադրությունը, որ ունենք տարածաշրջանում, եւ գնահատենք այն դերը եւ նշանակությունը, որ ունենք տարածաշրջանում, գնահատենք այն հարաբերությունները, որ ունենք տարածաշրջանում, եւ տարածաշրջանում եւ տարածաշրջանի հետ մեր ռազմավարական երկարաժամկետ օրակարգը պետք է ճշգրտենք։ Սա թերևս ամենակարևոր անելիքներից է։